Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, խնդրեմ պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, այս հարցը վերաբերվում է կորոնավիրուսի դեմ պայքարի երկրորդ տնտեսական միջոցառմանը, որը գյուղատնտեսական վարկերի վերաբերող միջոցառում էր, և այստեղ խոսքը գնում է մինչև 1 միլիոն դրամի վարկերի սուբսիդավորմանը և ընդհանրապես պրոցեսի շարունակմանը։ Այս վարկերը իրականում կազմել են երկրորդ ծրագրի ընդհանուր վարկերի 2/3-ը, այսինքն մոտ 36,000 վարկից 26,000-ը եղել են հենց այս տիպի վարկեր, իհարկե գումարով դա ընդհանուր 63 միլիարդի 1/3-ն է, այսինքն 21 միլիարդ, բայց քանակով և շարունների թվով դա ամենադայն շերտն է եղել։ Ըստ էության, այս տիպի վարկերը փոխարինել են մեր նախկինում Հայաստանի Հանրապետության կողմից, կառավարության կողմից տրված զանազան գյուղատեսական աջակցության ծրագրերին, պարտանյութեր, վառելիքներ և այլ վառելանյութ, և այսպիսի փոփոխությամբ մենք անցած տարի ազատվել ենք կոռուպցիոն բազմաթիվ ռիսկեր պարունակող օգնության ծրագրերից և կիրառել ենք այս մեթոդը, հաշվի առնելով այն, որ այս ծրագիրը կամ այս գործիքը խիստ պահանջված է, մենք առաջարկում ենք երկարաձգել այս գործիքի կիրառումը նաև այս տարի, մինչև հոկտեմբերի 1-ը, մինչև որ ամբողջությամբ վստահ կլինենք, որ գյուղատնտեսությունը և ընդհանրապես տնտեսությունը վերականգնվել են։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ըստ էության հարցը հետևյալի մասին է, որ մինչև 1 միլիոն դրամ գյուղատնտեսական վարկերը, վարկերի տոկոսները սուբսիդավորում է կառավարությունը, որպեսզի գյուղացիները կարողանան ստանալ վարկերը 0% տոկոսադրույքով, և այս որոշումը պայմանավորված է նրանով, որ մենք վիճակագրություն ուսումնասիրելով տեսանք, որ փոքր գյուղատնտեսական վարկերի ստացման հետ կապված որոշակի տեմպը այնպիսին չէ, ինչպիսին նախորդ տարի, և որոշեցինք այս գործիքով խթանել, որպեսզի մեր սիրելի գյուղացիները, գյուղատնտեսությամբ զբաղվող մեր հայրենակիցները ավելի լավ պայմաններով վարկեր ստանան, կամ ավելի ճիշտ բանկերը որոշակի ապահովություն ունենան գյուղացիներին ավելի մեծ ծավալով վարկավորելու առումով։ Սա է հարցի էությունը։ Մենք նաև համաֆինանսավորում ենք անում, թե մենակ տոկոսներն ենք սուբսիդավորում։ Այսինքն կառավարությունը նաև ֆինանսական միջոցներ է տրամադրում բանկային համակարգին, 5 միլիարդ, շատ լավ, համեցեք, պարոն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այս վարկի առավելությունը կայանում է նաև նրանում, որ այն գրավ չի պահանջում և հիմնականում փոքր գյուղատնտեսական տնտեսությունների համար է, և գարնանամուտին շատ կարևոր քայլ է կառավարության կողմից, որպեսզի մեր հայրենակիցները համայնքներում բնակող կարողանան իրենց փոքր հողատարածքի համար ձեռք բերել սերմացու, պարարտանյութ և այլ անհրաժեշտ պարագաներ, որպեսզի կարողանան գարնանացանը ապահովել։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, այլ հարցեր, համեցեք պարոն Առաքելյան։ Պարոն Քերոբյան, վարկից օգտվելու քանակական սահմանափակում կա, այսինքն նախորդ տարի օգտվածները այս տարի կարող են օգտվել, եթե ասենք մարել են կամ գումարը փոքր եղել, քանի որ փոքր գումարները հնարավոր է նախորդ տարի մարած լինեն և հնարավորություն ունենան այս տարի նույնպես այս ծրագրից օգտվել։ Դա կարծես թե բանկերի հայեցողությանն է թողնված, այսինքն բանկերը իրենք են որոշում չտալու հարցը, այստեղ ոնց որ հայեցողությունը թողնված է բանկերին։ Շատ լավ, այլ հարցեր չկան, հստայդ եմ դրվում եք վերկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։